Նոր Հայաստան հանրային փրկության ճակատի առաջնորդ Ջիրեր Սեֆիլյանը եւ մյուսների գործով դատականիստից առաջ միջադեպ գրանցվեց։ Կարգադրիչները ցանկանում էին տեսնել, թե ինչ կա փաստաբանների պայուսակում։ Ցույց եմ տալիս, հենց եմ զննել, հա, ցույց եմ տալիս մետաղական ինչ որ ռումբեկ բերել արգելի պաշտպան։ Կարող եմ ռումբեկ բերել արգելի։ Ձեր դատավորը ռումբ բերում, հա, դատարան։ Դատախազը բերում, հա, դատավորը ռումբի հետ կապ չունի։ Երևի բերել է մի քանի այդ դրա համար է ինձ ասում, հա։ Պաշտպանին հետաքրքրում էր արդյոք դատավարության բոլոր մասնակիցներին են ստուգել ներս մտնելուց առաջ։ Դատավորը որ մտել է ստուգել եք։ Դատախազն էի ստուգել եք։ Այնուհետև Ժիրեր Սեֆիլյանը դիմեց ներկաներին։ Դատավարության հենց սկզբում գործով անցնող Ներս Էսպողոսյանի պաշտպանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց դատավոր Տաթևիկ Գրիգորյանին, քանի որ գործը վարույթ ընդունելուց դատավորը անփոփոխ թողել իր պաշտպանյալի խափանման միջոցը։ Արայիկ Պապիկյանը հիշեցրեց, որ քրեական գործը վարույթ ընդունելու և նիստի օր նշանակելու ընթացքում դատավորն ունեցել է ընդամենը 7 օր 36 հատոր նյութերին ծանոթանալու համար։ Եթե վեր ներկայացրածին հավելենք սույն քրեական գործի ծավալը, այն է 8941 էջերի մեջ հավաքված 36 հատոր նյութերը, ապա պետք է փաստենք հետևյալը։ Դատավոր Գրիգորյանը սույն քրեական գործը վարույթ ընդունելու պահից մինչ քրեական գործի դատական քննություն նշանակելու որոշում կայացնելու պահը ունեցել է 3360 րոպե ժամանակ։ Եվ եթե այդ ամբողջ ժամանակը տրամադրել բացառապես սույն քրեական գործի նյութերի ուսումնասիրմանը, ապա միջին հաշվում 1 էջ նյութի ուսումնասիրման համար պետք է ծախսել 0.37 րոպե ժամանակ։ Ինքնաբացարկի միջնորդությանը միացավ նաև Ժիրեր Սեֆիլյանի և Գևորգ Սաֆարյանի պաշտպան Տիգրան Հայրապետյանը։ Հետական չէ ուսումնասիրված, չէ հետազոտված գործը և դուք հանդելի դատարան, չնայած դրան դատավարական որոշումներ եք կայացրել։ Մեկ ժամ խորհրդակցական սենյակում մնալուց հետո դատավորը մերժեց միջնորդությունը։ Նիստի ընթացքում ցանկացավ հայտարարություն անել զանգվածային անկարգություններ կազմակերպելու նախապատրաստության մեջ մեղադրվող Գևորգ Սաֆարյանը։ Տիկին դատավոր, Դատավորը սանկցիա կիրառեց Գևորգ Սաֆարյանի նկատմամբ և նրան 3 ժամով հեռացրեց նիստերի դահլիճից։ Այսօր դատավորը սանկցիա նախազգուշացում կիրառեց նաև Ժիրեր Սեֆիլյանի և Ներս Էսպողոսյանի նկատմամբ։ Դատական նիստը կշարունակվի հունիսի 27-ին։